Elena Aknocentrum, Hayreni Sisyani Gegatesil Sarer naveli lav tesnelu hamar, bats amenakarevore usumn e, karchatesutyunn aylevs nran chi khangari. Nor aknotsnerov, vorë Fransiayi hay bzhishkneri miutyunn e nvirum, te Elena te myus yerekhanere, dasern aveli arak kserten. Դպրոցում ասել էին մայիսին, ասել էին, որ ավագ դպրոցում լինելու է, ու այդպես դասղեկս ասեց, որ գամ էստեղ։ Շուտ հանից ցավում էր աչքս, մամ պիտի տաներ բժշկի, բայց որ իրանք եկան, ես ասի գային իրանց մատից։ Ձգված ելա այստեղան արաբոդյան մինչև իր գունը պետք է որ ակնոց ունես։ Ֆրանսահայ բժիշկները տարին երկու անգամ են գալիս Հայաստան, առաջին այցը եղել է մայիսին։ Համայնքների դպրոցների բժիշկներին նրանք երեխաների աչքերը հետազոտելու իրենց մեթոդն են սովորեցնում։ Երկրորդ այցը օգոստոսին է, արդեն մեծ թիմով, օպտիկայի լաբորատորիայով և սարքավորումներով, հենց տեղում էլ պատրաստում են ակնոցները։ Ու այդպես արդեն 13 տարի հայ երեխաների աչքի լույսը պահպանելու առաքելություն են իրականացնում։ Մեր ծրագիրը գուզենք ներ քյուղերուն մեջ։ Ինչու քյուղերուն մեջ, որովհետև Երևանեն հերու 10 տարի առաջ կամ 8 տարի առաջ բժիշկ չի գա, ակնապուշ չի գային, կամ եթե գային լավ սարքավորումները չունեին։ Հիմա սարքավորումներն էլ են իրենք բերել բժիշկներին էլ, այն էլ արձակուրդի հաշվին։ Ֆինանսավորումը ֆրանսահայ համայնքից է, բայց ոչ միայն։ Այս տարի Ֆրանսիայի հայ բժիշկների միությանը Ագբա Կրեդիտ Ագրիկոլ բանկն էլ է աջակցել։ Ագբայի տրամադրած գումարով 8 բժիշկների, օպտիկաների ու մնացած սարքավորումների տեղափոխման ու կեցության հարցերն են լուծել։ Խորեցա, որ Հայաստանը վեր գլա, մարդիկներ կան, որ փող ունին, անոնքան լավ գլա, որ Ֆրանսիայի հայերուն հետ աշխատին փողը տան։ Ասիկա է, որ մենք մեզի հետ պետք է աշխատենք, Ագբան մենք շատոնց է, որ գճաշտանք։ Ագբա Կրեդիտ Ագրիկոլ բանկի ու ֆրանսահայ բժիշկների միության համագործակցությունը տարիների պատմություն ունի։ Միությունը 20 տարուց ավելի է Ագբայի հաճախորդն է, այնպես որ աջակցություն տրամադրելուց երկար չեն մտածել, հին ընկերների բռնած գործին միանգամից վստահել են։ Ագբային հետ խոսեցանք և մեր ծրագիրը ցուցեցինք, ասինքա լավ ծրագիր է, ուրեմն մենք ցեզի կօգնենք, ուրեմն մենք ասինք այո։ Լևոն Արթինյանը նկատում է, որ տարիների ընթացքում Հայաստանի մարզերում փոփոխությունն ակնհայտ է։ Բնակիչների հետ տարվող աշխատանքը արդյունք տվել է։ Շատերն են ընկալում, որ ակնոց կրելը առողջությունը պահպանելու կարևորագույն պայման է։ Արդյունքից ոգևորված որոշել են ծրագիրը շարունակել, հետագայում էլ աջակցության համար դիմելու են ընկերներին։ Թերեզա Կադայեվչյան, Արթուր Հունանյան, Հայլուր։